Ապրիլի 12-ին ժամը 5:55-ին 102 զանգահարած Օմանի քաղաքացին հայտնեց, որ մի անծանոթ փորձել է իրեն սպանել և թալանել է գողացել փող, բջջային հեռախոս, անձնագիր ու փաստաթղթեր։ Ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունքի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվեցին կատարվածի հանգամանքները։ Ձեռնարկված անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ճշտվեց կասկածյալի ինքնությունն ու գտնվելու վայրը։ Ժամեր անց ոստիկանության Մարաշի բաժանմունքի քրեական հետախույզները ավազակային հարձակման և մարմնական վնասվածք պատճառելու կասկածանքով ոստիկանություն բերման ենթարկեցին Գվինեայի քաղաքացի 30-ամյա Բահ Ալֆա Ամիր Անայուինին։ Կասկածյալը ձերբակալված է, գողոնն առգրավված, դեպքի մանրամասներին կանդրադառնանք առաջիկայում։